Բարև ձեզ, Շանթի եթեր շարունակում է Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը աշխատանքային այցով մեկնել է Վրաստան, Թբիլիսի օդանավակայանում նրան դիմավորել է Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքների նախարարը։ Փաշինյանը մասնակցել է Թբիլիսիի Մետաքսի ճանապարհ միջազգային համաժողովին իր ելույթում վարչապետը ասել է, թե խաղաղությունը մի իրավիճակ է, երբ երկրները ապրում են բաց սահմաններով, իսկ բաց սահմանները տնտեսական, քաղաքական, մշակութային կապերը հնարավոր չեն առանց ճանապարհների։ Փաշինյանը հայտնել է, որ Հայաստանի կառավարությունը մշակել է խաղաղության խաչմերուկ նախագիծը որպես խաղաղության օրակարգի կարևոր մի մաս։ Հայաստանի հարավով և հյուսիսով անցնող ճանապարհները, երկաթուղիները արդեն 30 տարի չեն գործում տարածաշրջանային առումով, չեն գործում նաև արևելքը արևմուտքին կապող բազմաթիվ ավտոճանապարհներ, մինչդեռ այդ ճանապարհների վերագործարկումը Կասպից ծովը միջերկրականին կապող կարճ և արդյունավետ ուղի կդառնար թե երկաթուղային, թե ավտոմոբիլային։ Նույն կերպ և այդ երկաթուղին և ավտոմոբիլային կոմունիկացիաները կարող են ծոցը Սև ծովի, այդ թվում վրացական նավահանգիստներին կապող արդյունավետ ճանապարհ դառնալ։ Այս ծրագիրը հսկայական օգուտներ կբերի մեր տարածաշրջանի բոլոր երկրներին, և ես ցանկանում եմ կառավարությունների մասնավոր ներդրողների ուշադրությունը հրավիրել այս հնարավորության վրա։ Իմ թիմի ներկայացուցիչները ելույթից հետո միջոցառման ընթացքում համաժողովի մասնակիցներին, նրանք ովքեր հետաքրքրված են, կբաժանեն մեր նախագծի մասին պատմող բրոշյուրներ և ուրախ կլինենք արձագանքներ և լսել և աջակցություն ստանալ նախագիծը իրականացնելու ճանապարհին։ Ամբողջական լինելու համար կարևոր եմ համարում ընդգծել խաղաղության խաչմերուկի սկզբունքները, որոնք հետևյալն են։ Սկզբունք թիվ 1. Բոլոր ենթակառուցվածքները, ներառյալ ավտոճանապարհները, երկաթուղիները, ավիաուղիները, խողովակաշարերը, մալուխները, էլեկտրահաղորդման գծերը գործում են այն երկրների ինքնիշխանության և իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Սկզբունք թիվ 2. Յուրաքանչյուր երկիր ներողություն իր տարածքում իր պետական ինստիտուտների միջոցով իրականացնում է սահմանային և մաքսային հսկողություն, ինչպես նաև ապահովում է ենթակառուցվածքների ներառյալ դրանցով բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց անցման անվտանգությունը։ Իդեպ, առաջիկայում Հայաստանի իրավապահ համակարգում կստեղծվի հատուկ ստորաբաժանում, որի գործառույթը կլինի Հայաստանով անցնող միջազգային կոմունիկացիաների, դրանցով բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց անցման անվտանգության ապահովումը, իհարկե մեր բարեկային ոստիկանության հետ համատեղ։ Սկզբունք թիվ 3. Նշված ենթակառուցվածքները կարող են օգտագործվել ինչպես միջազգային, այնպես էլ ներքին փոխադրումների համար։ Սկզբունք թիվ 4. Բոլոր երկրները միմյանց ենթակառուցվածքներից ներողություն եմ խնդրում, օգտվում են հավասարության և փոխադարձության սկզբունքով։ Հավասարության և փոխադարձության սկզբունքով կարող էր իրականացվել սահմանային և մաքսային հսկողության ընթացակարգերի որոշակի պարզեցումներ։ Ուզում եմ վերահաստատել այս սկզբունքների հիման վրա տարածաշրջանային բոլոր կոմունիկացիաները բացելու, վերաբացելու, վերակառուցելու, կառուցելու Հայաստանի պատրաստակամությունը։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Wall Street Journal-ին, հիշեցնելով Եվրոպական խորհրդարանում արված վարչապետի այն հայտարարությունը, թե հիասթափված է որոշ դաշնակիցների վարկագծից,
Վերագրողը հարցրել է, թե ՀԱՊԿ-ի դաշնակիցը Ռուսաստանը ինչ պետք է աներ այլ կերպ և ինչ ակնկալիքներ ունի Հայաստանի ղեկավարը արևմտյան դաշնակիցներից. 2021 թվականի մայիսին, 2020 թվականի ներողություն, 2022 թվականի սեպտեմբերին, 2021 թվականի նոյեմբերին Ադրբեջանը ագրեսիվ գործողություններ իրականացրել Հայաստանի նկատմամբ և տարածքներ է օկուպացրել և հավաքական անվտանգության պայմանագրի մեջ և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրության մեջ հստակ նշված են այն գործողությունները, թե ինչ պետք է տեղի ունենա, երբ անդամ երկրի նկատմամբ ագրեսիա է տեղի ունենում, նկարագրվածը տեղի չի ունեցել և բնականաբար դա հիասթափեցնող է և Հայաստանի կառավարության և հայ հանրության համար, նաև Ռուսաստանի հետ մենք անվտանգության ոլորտում երկկողմ պայմանագիր ունենք, և այդ պայմանագրում նկարագրված գործողությունները նույնպես տեղի չի ունեցել, ինչը նույնպես շատ լուրջ հարցեր է առաջացրել և կառավարության և հանրության շրջանում. Ինչ վերաբերվում է այլ գործընկերների հետ հարաբերություններին, ավելի ճիշտ և անկեղծ կլինեմ, եթե ասեմ, որ ահա այս իրադրությունները ըստ էության մեզ բերել են մի որոշման, որ մենք պետք է մեր անվտանգային ոլորտի մեր հարաբերությունները դիվերսիֆիկացնենք, և մենք հիմա փորձում ենք դա անել։ Բայց փաստացի հենց այս պահին դեռևս այդ պայմանագիրն ունեք Ռուսաստանի հետ։ Հայաստանում կան ռուսական ռազմաբազաներ։ Ձեր կարծիքով Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում առավելություն, թե խոչընդոտող հանգամանք է։ Դե գիտեք, գոնե այս պահին ես արդեն ասի, իմ նկարագրած դեպքերի շրջանակներում մենք առավելություններ ցավոք չենք տեսել։ Արդյոք սա նշանակում է, որ պլանավորում եք Ռուսաստանից պահանջել հանել ռազմաբազաները Հայաստանից։ Մենք նման հարց չենք քննարկում, մենք հիմա ավելի շատ քննարկում ենք այլ հարցեր, փորձում ենք հասկանալ, թե ինչն է նման իրադրության պատճառը, և իհարկե սա նաև կարծում եմ Հայաստանի և Ռուսաստանի, Հայաստանի և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջև աշխատանքային քննարկումների օրակարգ կլինի։ Կանադայի արտաքին գործերի նախարար Մելանի Ջոլին այցելել է Ջերմուկ։ Առաջինը նա եղել է Ջերմուկում Եվրամիության դիտորդական առաքելության գրասենյակում։ Շատ հաճելի է Ջերմուկում գտնվել է ավելին իմանալու այն աշխատանքի մասին, որ իրականացրել է Եվրոպական միության առաքելությունը, որին միանում է Կանադան։ Կանադան ոչ Եվրամիության անդամ առաջին երկիրն է, որը միանում է այս առաքելությանը։ Այսպիսով մենք կքննարկենք լոգիստիկ հարցեր, թե ինչպես կարող ենք ինտեգրվել այս առաքելությանը, որը կարևոր է տարածաշրջանի հումանիտար հարցերը հասցեագրելու, ինչպես նաև խաղաղություն և կայունություն բերելու առումով, Եվրամիության դիտորդների հետ հանդիպման ասել է Ջոլին։ Կանադայի արտաքին գործերի նախարարը կայցելի նաև մարտական դիրքեր, ինչպես նաև հանդիպում կունենա Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված քաղաքացիների հետ։ Ֆրանսիան կանգնած է Հայաստանև հայերի կողքին, գրել է Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լակորնյուն։ Մեր մշտական և վճռական աջակցությունը չի տատանվում, նշել է նա, կից ներկայացնելով Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ հանդիպման տեսանյութը։ Նախագաբաղագն Խաչատուրյանը Բրյուսելում մասնակցել է գլոբալ դարպասներ համաժողովի բացմանը։ Նախագահը զրույց է ունեցել Եվրոպական հանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ, որի ընթացքում Եվրանձնաժողովի նախագահը վերահաստատել է Հայաստանին բազմակողմանի աջակցություն ցուցաբերելու իր պատրաստակամությունը։ Համաժողովի շրջանակներում Խաչատուրյանը ներկա է գտնվել Սյունիքի մարզում երկու սմարտ կրթական կենտրոններ հիմնելու համար ներդրումային դրամաշնորհի հատկացման համաձայնագրի մասին
մասին հայտարարության ստորագրմանը։ Կարևոր քայլ է ձեռնարկվել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում կառուցվելիք և ՔՈԱՖ-ի կողմից գործարկվող երկու ոչ ֆորմալ կրթական կենտրոնների իրագործման ուղղությամբ։ Սա կարող է օգնել ավելի ամրապնդել կապը ֆորմալ և ոչ ֆորմալ կրթության միջև, քանի որ վերջինս առաջինի առանցքային օժանդակությունն է։ Ավելին, այս խելացի կենտրոնների կառուցումը Սյունիքում կնպաստի Հայաստանի հարավային շրջանների զարգացման ավելի մեծ նպատակի իրագործմանը։ Ամտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը վաղ աշխատանքային այցով կմեկնի Մալթայի Հանրապետություն այդ երկրի արտաքին եվրոպական հարցերի նախարարի հրավերով և կմասնակցի Մալթա խաղաղության բանաձև հանդիպմանը։ Վերականգնվող էներգետիկայի տեսակարար կշիռը 2040 թվականին կհասնի 60%-ի, օրենսդրական փոփոխությունները նպաստելու են հարևային էներգետիկայի ոլորտի զարգացմանը, նախագիծը գործադիրի հավանությանն է արժանացել։ Առաջարկում ենք փոփոխություններ կատարել արդեն իսկ հաստատված էներգետիկայի բնագավառի զարգացման ռազմավարական ծրագրում մինչև 40 թվականի և այդ ծրագրի իրագործումն ապահովող ծրագիր ժամանակացույցում։ Այս նախաձեռնությունը պայմանավորված է ոլորտում տեղի ունեցող մի շարք գործընթացներով և այդ գործընթացներով պայմանավորված ցուցանիշներում և նպատակներում, ինչպես նաև ժամկետներում փոփոխություններ կատարելու անհրաժեշտությամբ։ Առաջին հանգամանքը, որ բերում է սրան, դա նաև, որ մենք արդեն իսկ 2022 թվականին անցել ենք էներգետիկայում ներդրել ենք և անցել ենք ազատ շուկայավարման կանոններով կարգավորումներին, ինչը էականորեն փոփոխել է իրավիճակը, մասնավորապես մենք հրաժարվել ենք երաշխավորված գնով էլեկտրաէներգիա գնելու պրակտիկայից այն ծավալներով, ինչ ծավալներով, որ նախատեսվում էր ռազմավարությունում և ծրագրում, և երկրորդ հիմնական տենդենսը, որ մենք կարողանում ենք արձանագրել, դա վերականգնվող էներգետիկայի ուղությունների, նո հատկապես եւ մասնավորապես արևային ֆոտովոլտային կայանների ձևավորման եւ շահագործման հանձնվելու տեմպերն են։ Այս տեմպերը լավ իմաստով ավելի հուսադրող են եւ ավելի մեծ, ինչը մեզ հնարավորություն է տալիս որոշակի ցուցանիշներ վերանայելու բարելավման կամ ավելի պոզիտիվ դարձնելու տրամաբանությամբ։ Ըստ էության, եթե որոշ ժամանակ առաջ մենք խոսում ենք այն մասին, որ կուտակիչներին վերաբերող տեխնոլոգիաները, դրանք նորարարական տեխնոլոգիաներ են, որոնք դեռ պետք է պրակտիկայում ապացուցեն իրենց կենսունակությունը և օգտագործման արդյունավետությունը, արդեն բազմաթիվ տեղեկություններ կան, որ միջազգային պրակտիկայում դրանք սկսել են լայնորեն կիրառվել, այն առավելությունը, որ ունենք Հայաստանի Հանրապետությունում արևային էներգետիկայի զարգացման համար, ռեալապես կբարձրանա, եթե այս օրենսդրական փոփոխությունները շուտ կյանքի կոչվեն։ Հետևաբար, հաշվի առնելով, որ դրանք առավելապես ունենալու են նպաստող նշանակություն, խթանող նշանակություն, կարծում եմ, որ պետք է առավելագույնը անենք ձեր կողմից նշված ժամկետների քննարկումների համար կրճատելու և դրանք որքան հնարավոր է արագ կյանքի կոչելու համար։ Շնորհակալ եմ հարցի ներկայացման համար, եթե լրացնելու բան ունեք, խնդրեմ։ Շատ փոքր, ուղղակի կուտակիչները այսօրվա կարգավորումների շրջանակում նույնպես տեղադրելի են և որևէ արգելք կամ որևէ խանգարող բան չկա։ Դուք շատ ճիշտ նկատում եք, որ պետք է խթանել դրանց ներդրումը, այսինքն կարգավորումներով ազատ շուկա մտնելու, պետք է այնպես անենք, որ տնտեսվարողներին դա էապես շահեկան լինի և մոտիվացիա լինի դա դնելու։ Անպայման կփորձենք շատ արագ դա իրացնել։ Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցել ավականու արտահերտնից Հավինյանը շնորհավորել է ընտրված ավականու անդամներին, խմբակցությունների ղեկավարներին, քարտուղարներին։ Քաղաքապետի առաջին տեղակալը ընտրվել Արմեն Փամբուխչյանը, քաղաքապետի տեղակալներ Լևոն Հովանիսյանը, Սուրեն Գրիգորյանը, Սարգիս Մադաթյանը։ Շնորհավորում եմ բոլոր ավականու անդամներին մանդատների ստացման կապակցությամբ։ Քաղաքանու հարգելի անդամներ, տեղեկացնում եմ, որ քաղաքացիական պայմանագիր, ազգային առաջընթաց, հանրապետություն և հանրային խմբակցությունների կողմից ներկայացված տեղեկատվության համաձայն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար է ընտրվել Արմեն Գալջյանը, քարտուղար Նուարդ Վարդանյանը։ Ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար է ընտրվել Արամ Թորոսյանը, քարտուղար Իզաբելա Աբգարյանը,
Հանրապետության խմբակցության ղեկավար ընտրվել Անի Խաչատրյանը, քարտուղար Մհեր Բեջանյանը, հանրային ձայն խմբակցության ղեկավար ընտրվել Վահան Ավաքյանը, քարտուղար Վահե Եսայանը եւ բոլորին նույնպես շնորհավորում եմ այս առիթով։ Այսօր քան հարգելի անդամներ օրակարգում ունենք ընդգրկված 4 հարց եւ օրակարգը եւ որոշման նախագծերը ձեզ տրամադրված են։ Օրակարգի առաջին հարցը ավականու հարգելի անդամներ, ներկայացված որոշման նախագծով իմ լիազորություններից ելնելով առաջարկում եմ պարոն Արմեն Փամբուխչյանի նշանակել Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ օրենսդիր եւ գործադիր մարմիններում զբաղեցնելով տարբեր պաշտոններ, ինձ համար աշխատանքը եղել է մարդկանց բարեխղճորեն ծառայելու, տարբեր գաղափարներ կյանքի կոչելու, նրանց կյանքի որակը փոխելու միջոց։ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի կարգավիճակը հերթական միջոցը 1 միլիոնից ավելի մարդու համար ստեղծելու այնպիսի միջավայր, որտեղ բարեկարգ բակերը, կանաչապատ այգիները, հանրային տրանսպորտը, մշակութային միջոցառումները կլինեն նրանց լավագույն մասնիկը։ Ինձ համար մեծ պատիվ է ծառայել մեր քաղաքին եւ երևանցիներին, եւ ես շնորհակալ եմ ձեզ, պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, այս հնարավորության համար։ Տարբեր ոլորտներ եմ համակարգել Երևանի քաղաքապետարանում, ֆինանսական ոլորտը, ներդրումների եւ զարգացման, գնումները, եկամուտների վարձունը, հանրակրթության վարձունը, որոշ ժամանակահատված նաեւ համակարգել եմ անշարժգույքի վարձունը եւ մշակույթի վարձությունը, առողջապահության վարձությունը։ Մի խոսքով կարծում եմ բավականի պատկերացում ունեմ Երևանի քաղաքապետարանի ստորաբաժանումների եւ աշխատանքի մասով։ Գիտեք, որ ամենամեծ խնդիրներից մեկը, որը ծառացած է երևանցիների առաջ, դա վթարային շենքերի եւ առասարակ ռենովացիայի հարցն է։ Հաջողությամբ արդեն ընդունվել է կառավարության որոշումը Արզումանյան 10 եւ 17 շենքերի վերաբնակեցման ծրագրի հետ կապված իրավաբանական վարչության գործունեության 2008 թվականին ընտրվել է Երևանի համայնքի ավականի, 2009 թվականին ընդունվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական վարչությունում որպես գլխավոր մասնագետ, 2014 թվականին տեղափոխվել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարություն, 2016 թվականից զբաղվել եմ մինչև 2023 թվականը մասնավոր ընկերությունում եւ ղեկավարել եմ այն։ Անդամակցել եմ 2022 թվականին Հանրապետություն կուսակցությանը։ Առաջ մայիսականը կհանդիպենք ժամը 18:00-ին։